Բարև քուրեր եւ եղբայրներ, այսօր մեր հերթական բնագիծ հաղորդումն է Հայաստանի քաղաքացու միասնական սոցիալական փաթեթի նախագծի մասին։ Այս փաթեթը մենք լիովին մշակել ենք, ամբողջ փաթեթը իհարկե ես հիմա ձեզ չեմ կարող ներկայացնել։ Մենք կուզեինք դա դնել քննարկման եւ ստանալ ձեզանից առաջարկներ։ Նախկին մեր բնագիծ հաղորդումների ժամանակ մենք քննարկել ենք հարցեր վերաբերող առողջապահությանը, կրթությանը, ծննդաբերությանը, մայրությանը, այդ ամենը վերաբերվում է մեր կողմից առաջարկող սոցիալական փաթեթին։ Ուզում ենք ստանալ բարեկեցիկ երկիր, որում մեր քաղաքացիները կլինեն պաշտպանված։ Ինչ է մեզ պետք առաջնահերթ, որ մեր քաղաքացին ունենա բարեկեցիկ կյանք։ Առաջին, երևի թե պետք է ապահով լինի անվտանգությունով։ Այդ հարցը մենք քննարկել ենք եւ քննարկենք ապագայում ավելի լայն, կապված արտաքին անվտանգության հետ։ Քաղաքացին պետք է ունենա հասանելի բժշկական ապահով։ Մեր քաղաքացին պետք է լինի կրթված։ Դրա համար պետք է լինի հասանելի կրթություն եւ պետք է հասանելի լինի կրթությունը ոչ միայն այն երիտասարդների համար ապահոված են ֆինանսապես, այդ թվում այն մարդկանց, այն երիտասարդների համար, որոնք չունեն այդ հնարավորությունը։ Դրա համար մենք պլանավորել ենք ավելացնել պետական պատվերը բուհերում եւ ձգտելով ստանալ հավասարաչափ ամբողջ Հայաստանում մեկ երիտասարդների համար հասանելիություն, կվոտաներ նախատեսել, օրինակ գյուղական երիտասարդների համար։ Քանի որ մենք մի ասել եմ, տեսնում ենք մեր պատմությունից, որ բավականին մեծ մասը մեր գիտնականների դա հենց գյուղական երիտասարդներից աճած մարդիկ են։ Վերանայելու ենք ամբողջությամբ հարկային համակարգ եւ մշակելու ենք մեր համակարգը եւ մշակել ենք դա։ Այս մեր ծրագրի մեջ նախատեսել ենք, որ չլինեն նմանատիպ որոշումներ, որ առավոտյան զարթնենք, ասենք երկու անգամ այսինչ հարկը բարձրացնում ենք։ Ոչ, այս հարկերից մենք հրաժարվելու ենք, մտցնելու ենք նոր հարկային համակարգ, որը լինելու է ավելի բարենպաստ մեր երկրի արտադրության, ուշադրություն, արտադրության զարգացման համար, արտադրության ոլորտում աշխատող քաղաքացիների համար, մասնագիտություն ունեցող քաղաքացիների համար, ասեմ, որ վերադառնալով կրթությանը, որ եթե երիտասարդը չի գնում բարձրագույն կրթություն ստանալու համար, ապա մենք նախատեսել ենք պարտադիր մասնագիտական կրթություն։ Այս փաթեթում այդ թվում նախատեսել ենք որոշ հարցեր վերաբերող մայրությանը աջակցելու, քանի որ ընտանիքը դա մեր ազգի գոյատևման հիմքն է, երեխաները դա մեր ապագան են։ Եվ երեխային այսպես մանկապարտեզից պետությունը միջև մասնագիտություն ստանալը ուղղորդելու է եւ աջակցելու է։ Ամեն քաղաքացի ունենալու է հնարավորություն ուղղորդի իր հարքերը։ Պետությունը հաշվի պետք է նստի պետական բյուջեն կազմելուց մեր քաղաքացիների հետ։ Մեր քաղաքացիները մասնակցելու են պետական բյուջեի կազմավորման եւ բաշխման մեջ։ Կհասկանանք քաղաքացու ցանկությունները, հաշվի կառնենք եւ այդ ձևել կպլանավորենք պետական բյուջեն։ Պետք է լինի հստակ ծրագիր, այս ամենը պետք է զարգանա եւ աստիճանաբար մենք սա կիրառելու ենք իշխանության գալուն պես եւ կտեսնենք, որ մոտավորապես մի 4-5 տարում Հայաստանում կլինի բավականին ուրիշ պատկեր։ Այսօր Հայաստանի ֆինանսատնտեսական իրավիճակը բավականին ծանր է եւ մենք, եթե նույնիսկ միջազգային այս մեր խնդիրները ինչ-ինչ ձևի լուծվի, մենք միևնույն է գնում ենք կոլապսի, որտեղ մեր էկոնոմիկան շատ վատ վիճակի մեջ է։
Մենք անելու ենք ամեն ինչ, որ ստեղծվի վերջապես Հայաստանում այդ միջին խավը 20-ից 30%, եւ մենք փորձելու ենք անենք ամեն ինչ, որ տարբերությունը հասարակ լեզվով ասեմ հարուստների եւ սահմանափակ հնարավորություններով ապրող քաղաքացիների միջին տարբերությունը գնալով փոքրանա։ Դա է պետության իսկական ֆինանսատնտեսական նպատակը ցանկացած երկրում։ Ոչ թե հարուստներից ինչ որ բաներ առնենք, նրանց խփենք, ասենք պետականացնենք, բռնագրավենք, ոնց որ այսօր են անում, այդ բոլշևիկյան այդ մեթոդներից մենք հրաժարվելու ենք եւ դա անընդունելի է, որովհետեւ դա լավ բանի չի բերելու, քանի որ պաշտպանվելուց մեր հարուստները, որոնք ստեղծում են իրականում աշխատատեղեր, իրենք ստիպված իրենց կապիտալները դուրս են անում Հայաստանից, պաշտպանելու նպատակով, եւ մենք հայտարարել ենք ունեցվածքի պաշտպանում եւ դա կապ չունի կոռուպցիայի հետ պայքարի։ Կոռուպցիան վերաբերվում է պետական գործչին, այլ ոչ թե բիզնեսմենին։ Բիզնեսմենը ցանկացած երկրում փորձում է խուսափել ինչ որ ձևի ճանապարհներ գտնել, որ հարկերը իր համար մեղմացնի եւ դա նորմալ process է, ճիշտ է, ակնհայտ խուսափումը դա հանցագործություն է, բայց եթե բիզնեսմենը կարողանում է հարկերի եւ օրենքի սահմանում քիչ հարկ մուծի, դա իր իրավունքն է եւ դա դիտել որպես հանցագործություն չի կարելի։ Ինչ վերաբերվում է պետական չինովնիկին, դե եթե մարդուն նշանակել են ինչ որ պաշտոնի, ինքը 4 ամիս հետո գնացել է $450,000 կվարտիր է արել, բարձրաբար այստեղ հարցեր կան եւ հարցերը պետք է տրվեն։ Իսկ ինչ վերաբերվում է այն մարդուն, որոնք երբևիցե չաղեցել պետական պաշտոն, բայց կարողացել է ինչ որ բան ստեղծի եւ զարգանա եւ իր մոտ էլ մի քանի հոգի աշխատեն, ապա հեսա կգնան այդ մարդիկ պետք է համարվեն ազգային հարստություն, ոնց որ սպաներն են եւ ոնց որ գիտնականներն են եւ այլ։ Ես փորձեցի ասել ոչ թե այսպես ընդհանուր խոսքերով, այլ հասարակ խոսքերով, որ ավելի կարողանայի հասկացնել մեր ցանկությունները եւ մեր մշակած ծրագիրը, ասեմ որ սա ունիկալ ծրագիր է լինելու, շատ բաներ մենք չենք բացում հիմա, կբացենք, երբ որ ժամանակը գա, եւ դուք կտեսնեք ինչ հետաքրքիր մոդել ենք մենք ստեղծել Հայաստանի Հանրապետության համար։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ մեր պետության ոչ թե միայն գոյատևի կամ լինի, այլ որ մեր պետությունը լինի զարգացած հարուստ պետություն եւ Հայաստանի քաղաքացին ունենա հնարավորություններ իր ցանկությունները հոգալու համար, դա մեր նպատակն է։ Մենք այնքան շատ չենք, որ վատ ապրենք։ 2.7 միլիոն ժողովրդի մեջ չպետք է լինի ոչ մուրացկան, ոչ քյասիպ, պետք է լինի նորմալ իրավիճակ եւ մարդիկ պետք է ապրեն լավ, կրթվեն, բուժվեն, եթե դրա հարկը կա, հանգստանան եւ աշխատեն։ Կարծում եմ, որ մեր մոտ կստացվի, որտեղ մենք պայքարում ենք։ Իսկ ազգեր, որոնք ընկնում են ճակատամարտում, նրանք նորից բարձրանում են։ Ազգեր, որոնք հանձնվում են, նրանք վերանում են։ Շնորհակալություն։